Հայկ Գևորգյանը, իրավունք թերթից, ինչու են մինչև հիմա փողոցները գտնվում քարուքանդ վիճակում և որևէ տեղ չկան գծանշումներ։ Գծանշումներ, ինչպես գիտեք, անում է ոստիկանությունը Երևան համայնքում, Երևան համայնքը մի փոքր տարբերվում է այլ համայնքներից։ Մենք ոստիկանության հետ աշխատում ենք այն ռեժիմով, որտեղ որ լինում է ասֆալտապատում, ասֆալտապատումից հետո մենք համապատասխան ցանկը տրամադրում ենք ոստիկանությանը և ոստիկանությունը գծանշում է իրականացնում։ Եթե չեմ սխալվում, երեք արդեն գծանշումներ էին իրականացվում որոշ փողոցներում, միգուցե ամբողջ ծավալով չի իրականացվում, այս պահի դրությամբ ասֆալտապատման հետ կապված մի փոքր խնդիրներ ունենք, ասում եմ հավելյալ դրա մասին մենք մի փոքր ուշ կխոսենք, այդ խնդիրները լուծելուց հետո ապա իրականացնենք գծանշման աշխատանքները։